Շարժվում ենք։ Ախրանիկներով Նավասարդ Սրբազան, Գևորգ Սրբազան, չեք ամաչում։ Իրենց 160 թեմի հարգելի հետևողներ, ահա տեսնում եք, որ պատ կազմած այն 10 սրբազաններին, որոնք հանդիպում էին ունեցել Նիկոլ Փաշինյանի հետ, պատ կազմած նրանց տանում են այն վայր, որտեղից որ նրանք եկել էին։ Գևորգ Սրբազան! Շրջանը բաց եք, բաց, բաց։ Տարածությունը շատ է, բաց եք։ Երկիրը կիսված է։ Գևորգ Սրբազան, չեք ամաչում, վեհափառի դեմ եք դուրս եկել։ Բաց եք շրջանը, բաց եք։ Ողին ես ուր ասել։ Շարժվում եք, շարժվում եք։ Ինչու եք փախուստի դիմում։ Եկեղեցի էլ եք թիկնապահ։ Այս պատ կազմած տղամարդկանց բացել եք որպես թիկնազոր։ Սրբազաններ, ձեր ասածը չլսվեց։ Всё, կարանք հանգիստ այրենք։ Հերիք ա վազել, ժողովուրդ, էն մարդ չկա։ Վեհափառին բան ասում, ժողովրդից փախնում, արա։ Ավտոբլոկ։ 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 Արա, Ոնց կվերաբերվեք։ Հարգելի հետևորդներ, անգամ մեքենան են այստեղ շրջափակում։ Հետևորդներ, ինչպես նկատում եք, սրբազանները այստեղ մեքենայում հասան մեքենային, հասան մեքենային թիկնազորի ուղեկցությամբ, որևէ պատասխան չկարողացան հնչեցնել, որևէ ասելիք չունեին և այս պահին հեռանում են Մայր Աթոռի տարածքից։ Հիշենք, որ նրանք վեհարանում պետք է լինեին։ Բրդում են, չեք տեսնում, որ բրդում են։ Հարգելի հետևորդներ, նշենք, որ այս պահին շարունակում էր ժամերգությունը վեհափառի մատուցմամբ, նրա ներկայությամբ, մինչ քաղաքացիները վեհափառի անունն էին վանկում։